Ողջույն, դուք դիտում եք Civilnet-ը, Civilnet-ի տաղավարում այսօր ես կզրուցեմ հայ-իրանական հարաբերություններից եւ իմ զրուցակիցն է լրագրող Շաքե Պետրոսյանը, ով նաեւ Պատուհան դեպի Իրան ցուցահանդեսի սեպտեմբերի 14-ին արդեն բացված համադրողն է։ Իրանը ընկալվում է որպես մեր հարևան, բարեկամ, դաշնակից պետություն, որի մասին սիրում են խոսել առիթի դեպքում, սակայն շատ քչերն են պատկերացնում, թե ինչ է նշանակում Իրան, ինչ կա Իրանում, եւ հատկապես դա վերաբերվում է նույն մշակույթին, արվեստին, ընդհանրապես Իրանը կարծես հայ հասարակության համար փակ պատվան է, այստեղ իր դեպի Հայաստան, դեպի Իրան բաց պատվան, բայց իրականում փակ պատվան է։ Ինչով է պայմանավորված այդ փակ լինելու հանգամանքը, չնայած որ մենք անընդհատ խոսում ենք հարաբերությունների զարգացման մասին։ Շատ խնդիրներ ու խոչընդոտներ կան, որոնք թույլ չեն տալիս պատուհանները լայն բացել։ Իրականում հիմա մեր սահմանը բաց է եւ մեր ամենամոտ դուրու դրկիցին Պարսկաստանին ընդհանրապես մի տեսակ վերապահությամբ են մոտենում, ասենք Հայաստանում։ Պատճառները շատ են։ Ես երբ որ դեսպաններից մեկի հետ էի խոսում, ասում էր, մերոնք կան այստեղ ինչ անեն։ Ոչ գինի կա, ոչ զվարճություն կա, ոչ բան։ Բայց դա սխալ։ Այսինքն Իրանում մերոնք, թե ասենք Հայաստանում զբոսաշրջիկներ դեպի Իրան չկան, եւ այդ դեսպանը, նախորդ դեսպաններից մեկը, այդպես արտահայտվեց։ Դա իրականություն չէ, որովհետեւ քաղաքական եւ կրոնի տարբերությունը երբեք արգելք չի եղել, որ մարդիկ շփվեն իրար հետ։ Աշխատանք չի տարվում այդ ուղղությամբ։ Ավելի եւս ալկոհոլի պակասը։ Այո։ Եթե զբոսաշրջիկը զուտ միայն ալկոհոլ օգտագործելու կամ ինչ-որ այլ զվարճությունների հետևից է, այո, կարող է այսօրվա Իրանում չգտնի դա։ Բայց Իրանը իրոք դարավոր մշակույթի տեր երկիր է եւ հենց հիմա էլ այդ մշակույթը ստեղծվում է, զարգանում է, ավելանում է։ Նույնիսկ այն պայմաններում, որոնք մենք գիտենք, որ այնքան էլ բարեհաջող պայմաններ չեն։ 80 միլիոնանոց երկիրը անպայման պիտի ինչ-որ բան ունենա քեզ տալու եւ ունի Իրանը տալու։ Մեզ չի հետաքրքրում, կախված է մեզանից, թե մենք ինչ ենք փնտրում։ Եթե միայն ալկոհոլ ես փնտրում, այնտեղ չես գտնի, բայց եթե մշակույթ ես փնտրում, Պերսեպոլիսից սկսած մինչև մեգապոլիս դարձած Թեհրանի, ասենք, առօրյա կյանքը։ Մեզ չի հետաքրքրում, հա, այդ կարծես թե ոչ, շատ ես Հայաստանի արվեստագետների, նկարիչների, լրագրողների հետ խոսելու զրույցների ընթացքին ես երկար եմ ապրել Հայաստան մի դեպ, իրենք հետաքրքրված են, բայց սովորական խավը, միջին խավը ձգտում է դեպի Անտալիա, չգիտեմ ուր։ Չէ, միայն զբոսաշրջության առումով չեմ ասում ես։ Տեսեք, լեզուների առումով մենք սկսեցինք ինչ-որ համագործակցություն, այսինքն ոչ թե մենք, Իրան-Հայաստան, 2-3 անգամից դադարեց, այսինքն շարունակականություն, հարատևություն չկա, մասամբ պայմանավորված, ասենք նյութական խնդիրներով։ Հիմնականում կարծում եմ, որ դա է, կամ օրինակի համար ցուցահանդեսների կազմակերպումներ։ Ամեն անգամ երբ ես Հայաստանի դեսպանի հետ եմ խոսել, իդեպ 3-ի հետ, որպես լրագրող հարցազրույց եմ ունեցել, նրանք նշել են, որ ահա հենց այս տարի մենք կանենք, բայց ըստ երևույթին Հայաստանը մեծ հրաշալի փառատոն կանենք, հայաստանյան օրեր կանենք Իրանում։ Դա երբեք չի պատահել 25 տարվա ընթացքին։ Տեսեք, եթե 25 տարի առաջ երկկողմանի հարաբերությունների զարգացմանը խոչընդոտում էր սովետական միությունը, սովետական կարգերը, 25 տարի մենք անկախ ենք։ Հիմա մեզ ինչն է խոչընդոտում։ Մեզ խոչընդոտում է այն, որ մենք չենք գիտակցում մշակույթի ու արվեստի կարևորագույն դերը, հենց զբոսաշրջության կարևորագույն դերը։ Հիմքը դրված է նրա, որ Հայաստան-Իրան տնտեսական, առևտրական հարաբերությունները իրենք ասում են, որ կա, այսինքն հետաքրքրություն համենայն դեպս ավելի շատ է եւ այդ ոլորտում ավելի շատ են աշխատանք տարել։
համաձայնագրեր, պրոտոկոլներ անընդհատ ստորագրվում են ժամանակ առ ժամանակ, որոնք նաև երբեմն ընդհանրապես կյանքի չեն կոչվում։ Ֆորմալ մակարդակով։ Հա, բայց պիտի դա կյանքի կոչել, պիտի մեկը ցանկանա դա կյանքի կոչել։ Անընդհատ ասել, որ գիտեք, իշ տնտեսական պայմանները, քաղաքական պայմանները թույլ չեն տալիս այս կամ այն ծրագիրը իրագործել, դա նշանակում է, որ պատրվակի հետևից են։ Լուրջ աշխատանք չի տարվում։ Պարսկական կողմը հաճախ մեղադրում էր Հայաստանին, որ նրանք ծույլ են չեն անում Հայաստանի կողմն էլ, թե պարսկականը ներդրում չի անում, չգիտեմ, պատժամիջոցների ենթակա է, այդ պատճառով չի արվում։ Դրանք բոլորը հիմնականում պատրվակներ են, չեմ ասում, դրանք լուրջ պատճառներ, իսկական պատճառները որտեղ են թաքնված։ Չգիտակցելը, որ մենք ինչ ենք կորցնում իրար հետ չշփվելուց։ Լուրջ։ Ես հավատացած եմ, որ եթե Հայաստանի հիմնականում, ասենք, կրթված դասակարգը գա Իրանը տեսնի, շատ բան կվերցնի իրենից եւ հակառակը։ Ես տեսնում եմ իրանցի արվեստագետները ոնց են հիացմունքով նայում մեր թանգարաններին անգամ։ Հենց հիմա երկու խումբ կան մեր ցուցահանդեսի շրջանակներում 16 ճարտարապետ է եկել ու ամբողջ օրը բերանպած հիացած բան են գալիս։ Իհարկե, շատ լավ կարծիք չունեին հենց հյուսիսային պողոտայի վերաբերյալ, բայց ընդհանրապես այցելեցին թանգարաններ եւ այլն եւ այլն։ Նրանք հասկանում են, գիտակցում են, այսինքն գիտակից խավն է, որ պիտի ծանոթացնի մեկը մյուսին այդ արժեքները։ Իսկ կներեք, Հայաստանի ներկայացվածությունը կամ ճանաչելիության մակարդակը Իրանում ինչ Եթե տոկոսներով խոսենք, 1-2% ժողովրդից տեղյակ է, թե Հայաստան գոյություն ունի եւ կապեր կան Իրան-Հայաստանի մեջ։ Դա էլ հիմնականում Թեհրանում, Իսֆահանում, Թավրիզում մեծ քաղաքներում։ Այսինքն դա պայմանավորված է իրանահայության գործոնով։ Ոչ միայն իրանահայությունը վերջին շրջանում բավականին ակտիվ, համենայն դեպս Թեհրանի մասշտաբով, որ երկրի 80 միլիոնից 15-ին իր մեջ է առնում, ներկայացված են հատկապես իրանահայ արվեստագետների դերն ու նշանակությունը իրանական վերջին շրջանի, ասենք 100-ամյա պատմության ընթացքին։ Կինոյից սկսած գեղարվեստով, ճարտարապետությամբ, բոլոր ոլորտներում մենք իրանահայ փայլուն ներկայացուցիչներ ունենք, որոնց հիմա պարսիկներն են մեզ ծանոթացնում, կամ մեր հայկական օրինակի համար որոշ կառույցներ զբաղվում են այդ գործով, բայց դա էլ չի անցնում հաճախ, վայ ինչքան լավն եք դուք արտահայտությունից չի անցնում են կողմ, գիտեք, այսինքն քանի որ հայերը ոչ մի աշխատանք այդ գծով չեն տարել, նոր հիմա անընդհատ ոնց որ ասել, գիտես ես ինչքան լավն եմ եղել, այդքանով ավարտվում է։ Իսկ Հայաստանի կողմից ես լուրջ քայլեր չեմ տեսել։ Ինչ պետք է արվել։ Գիտեք, եթե Հայաստանը ներկայացված է լիազոր դեսպանով եւ ունի մշակութային կցորդ, մշակութային կցորդի վրա դրված է նման խնդիրները լուծելու, առաջարկներ ներկայացնելու, իրագործելու պատասխանատվությունը։ Մենք անգամներ հուշել ենք, հիշեցրել ենք։ Մեկ օրինակ կարող եմ ձեզ բերել, որ ինչքան պասիվ են նրանք աշխատել այս տարիների ընթացքին։ Ես առնվազն 7-8 տարի անընդհատ 2008-ից մինչև 2 տարի առաջ, ամենայն դեպս 6 տարի, մասնակցել եմ, ունեցել է Նայիրի հրատարակչական իր տաղավարը եւ ես տաղավարի պատասխանատուն եմ եղել, մասնակցել ենք Իրանի միջազգային գրքի ցուցահանդեսին։ Արդյոք Հայաստանը չէր կարող լիարժեք ներկայանալ։ Ստացվում է, որ ոչ։ Դեսպանատան տաղավարը շատ փոքրիկ, ոչ լեցուն գրքերով, ոչ տեսանյութերով, ոչ բրոշյուրներով, կողքին Թուրքիայի տաղավարը 4 պատիկ ավելի մեծ եւ ավելի աշխույժ աշխատակիցներով դեսպանատունը խնդրում էր ինչ-որ մարդկանց գալ կանգնել այնտեղ ուղակի։ Անտեղ է։ Եվ երկրորդ օր արդեն նրանք չկան։ Մենք դեսպանին խնդրում ենք, պարոն դեսպան, մի հոգի ուղարկեք, գոնե ձևականորեն տաղավար բաց լինի։ Այդ իհարկե կային դժվարություններ, որտեղ Ադրբեջանի եւ Թուրքիայի, հատկապես Ադրբեջանի տաղավարը խոչընդոտում էր, թե մեր որպես
մասնավոր սեկտորի եւ թե դեսպանատան տաղավարի աշխատանքներին, բայց դա մենք անմիջապես լուծում էինք հենց միջնորդությամբ դեսպանի եւ այլն։ Մենք այնտեղ ներկայություն չէինք։ Սա փոքրիկ օրինակ է։ Հայաստանի դեսպանությունը եւ կցորդը մշակութային կարող էր այդտեղ հսկայական աշխատանք տանել։ 25 տարվա ընթացքում գոնե պիտի 10 հատին մասնակցած լիներ, որպեսզի գիտեք միլիոն, օրը 1 միլիոն այցելու ունի այդ ցուցահանդեսը։ Դա ինչ է նշանակում։ 15 օրվա ընթացքում, 10 օրվա ընթացքում 10 միլիոնից մի միլիոնն էլ եթե տաղավար մոտենար, Հայաստանի մասին պատկերացում կազմեր գոնե գրքերով, տեսանյութերով, բայց այդպիսի բան տեղի չի ունեցել։ Այսինքն կրկին հանգում ենք այն գաղափարին, որ չգիտակցելն է, հա, ասենք կարևորությունը չգիտակցելը։ Չունենալ ռազմավարություն այդ առումով։ Եթե դու խնդիր չես լուծում քո պետությունը ճանաչելի դարձնելու եւ այլն, քեզ համար այն եղածը ինչ որ կա, դա էլ բավական է։ Կարծում եմ այդպես։ Սակայն նույն խնդիրը ճանաչելիության առումով ունենք նաև Իրանի հետ կապված Հայաստանը։ Դե ես Իրանի դեսպանատան կողմից ասել չեմ կարող, բայց նրանք ինչ-որ փորձեր շատ ավելի մի քիչ ավելի պրոպագանդայի իմաստով արել են։ Ավելի լավն են, քանի որ շատ իրանցի զբոսաշրջիկներ են գալիս Հայաստան։ Սկզբում բավականին չասեմ դժգոհ էին, բայց այնքան էլ խանդավառված չէին, որ իրանցի ժողովուրդը գար Հայաստան։ Նույնիսկ եղան իրանական կողմը, այսպես ասենք ընդհանուր, քանի որ այստեղ մի քիչ ավելի տարբեր է միջավայրը, ազատությունները եւ այլն, բայց բարեբախտաբար հենց ուսանողների, որոնք մի ժամանակ թվով բավականին մեծ թիվ էին կազմում, ասենք 96-ից մինչև 2006-ը առնվազն տարեկան 2000 ուսանողի հոսք կար դեպի մեր բուհերը, նրանք իրենց ընտանիքների շրջապատին տեղեկացնելով Հայաստանի մասին, պատճառ դարձան, որ զբոսաշրջիկների հոսքը դեպի Հայաստան մի քիչ աշխուժանա։ Տնտեսական պատճառներ կային, որ մի քիչ վերիվայրումներով, այնուհանդերձ այս տարի 50%-ով ավելացել է։ Դա մեծ նշանակություն ունի, ոչ միայն տնտեսական նշանակություն, այլ հենց ճանաչողական եւ մշակութային կապերի ընդլայնման նշանակություն ունի։ Դրան պիտի զարկ տալ։ Հակառակը չկա։ Երբեք չեմ լսել հայաստանցին գնա Իրանում շրջապանի որպես զբոսաշրջիկ։ Եթե գնում են բարեկամի ծանոթին այցելության, հարազատին։ Չէ, որովհետև այնտեղ խնդիրներ կա։ Պերսեպոլիս չեն գնում, Թավրիզ չեն գնում, Իսֆահան չեն գնում, այո, բայց 10 օր ալկոհոլ չխմելը չի նշանակում, որ դու զրկվում ես ինչ-որ մեծագույն հաճույքից։ Փոխարեն դու առնչվում ես հսկայական մի մշակույթի։ Ես քիչ մարդ եմ տեսել, որ ցանկանա գնա Պերսեպոլիսը տեսնի։ Եվ ոչ միայն։ Մենք հպարտանում ենք Բիսոթում առաջին անգամ, չգիտեմ, 3 լեզուներով Արմենիան Նաիրի Ուրարտու անունն է գրած։ Ով է գնացել Բիսոթունը տեսնելու։ Մի հատ հայի հարցրեք, այստեղ Հայաստան։ Ունենք խմբեր փոքրիկ մասնագիտական, հենց հիմա ի պատիվ Սամվել Կարապետյանի 6-րդ, 7-րդ անգամ այցելում է եւ փաստագրում, արձանագրում է այն, ինչ որ հայկական հետք է համարվում Իրանում։ Դա նաև շնորհիվ Իրանի ժառանգության հիմնարկի, այսպես ասած, մշակութային ժառանգության հիմնարկի եւ Հայաստան ավարտած մի ճարտարապետի։ Քանի որ ալկոհոլի հետ խնդիր կա Իրանում, ճիշտ կլինի զարգացնել մշակութային туриզմը, որը ձեր կարծիքով տներում հանգիստ էլ ալկոհոլ օգտագործում են, այնպես չի որ բացարձակապես չլինի։ Չէ, ես ուղղակի, հա, ձեր խոսքի սկզբում նշած համատական հետ եմ անցկացնում։ Այսինքն մշակութային туриզմի զարգացման համար շատ լուրջ հիմքեր կան Իրանում։ Լուրջ հիմքեր կան, եւ պիտի Հայաստանը դրանով զբաղվի, մեր կազմակերպությունները զբաղվեն։ Մարդկանց քաջալեր են, փոխանակ գնեն Թուրքիայի լողափերում։ Դե մարդկա այդպեսի туриզմ է։ Այո, թող գնային դա, բայց կարելի է կազմակերպել հենց մշակութային, ճարտարապետական, էկոլոգիական եւ այլ տեսակի մասնագիտացված թուրեր։ Մեր թուրք կազմակերպություններից ոչ մեկը դեպի Իրան այդպես լուրջ ծրագիր չունի, հակառակը, այնտեղ որ գործակալության կողքից անցնես գրած է։ Թուրքիա, Հայաստան, Հունաստան, բոլոր երկրները ներառված են։ Բայց ես այստեղ չեմ տեսնում դեպի Իրան, որովհետև մեկը մեծ մասշտաբի թուրք կազմակերպի։
Հնարավոր է նաև օբյեկտիվ պատճառներ կան ժողովրդի վճարողության հետ կապված, այդքան չհետաքրքրվելով արտասահմանյան տուրիզմով, դա էլ կա ըստ էության։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, հուսանք, որ մենք մեր փառատոնի եւ ցուցահանդեսի մասին չխոսեցինք, թե ինչպես են կազմակերպում եւ այլն։ Բայց ամեն դեպքում սա երևի կրկին կարևոր է, քանզի միջև չհասկանաս, թե ինչպիսի խնդիրներ կան, շատ դժվար է ինչ-որ բան ներկայացնելը, այսինքն պետք է ախտարես այդ խնդիրները, որպեսզի Ես հույս ունեմ, որ հառաջիկա տարիների ընթացքին լուրջ մշակութային եւ արվեստի բնագավառում ինչ-որ տեղաշարժ կլինի, դրանում համոզված եմ, որ շատ բան ունենք իրարից սովորելու եւ իրանցիների հետաքրքրությունը Հայաստանի արվեստով եւ մշակույթով շատ է։ Նրանց, ովքեր որ կարողանում են գալ որպես թե տուրիստ եւ թե որպես հրավիրյալներ։ Դրան կարող է նպաստել նաև կամ այդ ամենը նպաստել տնտեսական քաղաքական հարաբերությունների զարգացմանը։ Մենք ցավոք սրտի մեր հյուրերին չենք կարողանում նաև օդանավի տոմսով ապահովել, ասենք Հայաստանի պայմանների պատճառով։ Հենց այդ պատճառով ցուցահանդեսներն էլ որ անձամբ ես եմ կազմակերպում ՆՓԱԿ-ի օգնությամբ, պայմանավորված է զուտ համագործակցության վրա, այսինքն ոչ հասկանալի։ Գումարային խնդիրներ չկան այնտեղ։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ ես զրուցում էի լրագրող Շաքե Պետրոսյանի հետ, թեման Իրան-Հայաստան մշակութային հարաբերություններն էին, կհանդիպենք։